Բարև ձեզ։ Մեր նախագծի այսօրվա հյուրը կլինի Հայաստանի առաջին բյութի բլոգեր եւ գեղեցկուհի Աննա Աբաջյանը։ Ողջույն Աննա ջան։ Շնորհակալ եմ, որ Ողջունում եմ Շուշանա ջան։ Շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք եւ ժամանակ հատկացրեցիք, որպեսզի զրուցենք իրար հետ ձեր ճամփորդությունից։ Սիրով շնորհակալ եմ նաև ձեզ առաջարկի համար եւ չէի կարող անտարբեր անցնել, քանի որ իմ սիրելի թեմաներից մեկն է թերևս։ Ես զգացել եմ։ Սիրով ընդունեցի ձեր առաջարկությունը, այո, կիսվելու փորձով, ինչու՞ չէ, նաև հետաքրքիր փաստերով։ Այո։ Որպես ձեր ակտիվ հետևորդ, գիտեմ, որ վերջերս ճամփորդել եք Եվրոպա։ Եկեք պատմեք մեզ ձեր ճամփորդությունից։ Ճիշտ եք։ Ինչով ապշեցրեց ձեր Եվրոպան։ Վերջի ճամփորդությունը, ճիշտ ասած, իրականում նախատեսել է 3 երկրում լինել, բայց այնպես ստացվեց, որ 2 երկիր հասցրեց լինել, դա Իտալիան էր, Հռոմ եւ արդեն Իսպանիան ավելի ծովափնյա երկիր էի նախատեսել։ Քաղաք Վալենսիան էր ընտրվել այս անգամ, քանի որ անցած տարի Բարսելոնում էի։ Այս տարի որոշեցի ավելի sense տաքուկ քաղաք գնալ եւ ընտրեցի Վալենսիան, որը շատ եմ սիրել, անկեղծ ասած, թե իր տաքությամբ, թե իր, չգիտեմ, երևի ծովներ, արևը, մարդիկ շատ նման են մեր այստեղի, բնակչությանը, շատ ջերմ, ամեն կերպ փորձում են օգտակար լինել, օգնել, եթե չեն կարողանում, ոնե ինչ-որ մի կերպ փորձում են, եթե խնդիր կա, անպայման օգնած լինել, ինչը որ ինձ զարմացրեց, քանի որ բացի Իսպանիայից, եւս մի քանի եվրոպական երկրներ լինելուց, մի քիչ ավելի սառը երկրներ, օրինակ Գերմանիան, այնտեղ Հոլանդիան եւ այլն, բնակչությունը ավելի սառն է, ոնց որ sense անտարբեր են, մանավանդ երբ որ իրենց լեզվով չես խոսում, առավել եւս, ոնց որ այդպես չեն փորձում սրտացավորեն, մոտենալ խնդրին։ Իսկ դե մենք հայերս, որ օգնող ազգ ենք, մենք ոնց են, չէ, մեր մոտ տուրիստներին կտանենք, կհասցնենք, ասենց որտեղ որ իրենց պետքա, կոնկրետ, ինչ որտեղ, եթե պետքա հասցնել, այդ նույն ջերմությունը ես զգացի այնտեղ, ինչը որ շատ հաճելի էր ինձ համար եւ զարմանալի, ինչու՞ չէ։ Իսկ Իտալիայում նման վերաբերմունք չզգացիիք։ Իտալիայում, քանի որ Իտալիայում ընդամենը 2 օր եմ մնացել, որովհետև ինձ, ճիշտն ասած, մի քիչ սխալ ինֆորմացիա էին հաղորդել, որ Հռոմի համար 2 օրը բավական է տեսնելը եւ այլն։ Այդտեղ ես սխալվեցի, որովհետև Հռոմը ինքը շատ տեսնելու շատ բաներ ունի ու եթե ինձպես սիրում են, զբոսաշրջիկները գնալ, այցելել թանգարաններ, չգիտեմ, հետաքրքրվել հին մշակույթով, պատմությամբ, միանշանակ 2 օրը քիչ էր այնտեղի համար, ես խոստացել եմ վերադառնալ այնտեղ կրկին, որտեղ շատ կիսատ թանգարաններ մնացին, որ այդպես էլ չայցելեցի։ Չէի հասցնում, ճիշտն ասած, վազքի մեջ ամբողջ օրը այդ 2 օրը, այստեղից այնտեղ, անգամ իտալական պիցցա չեմ հասցրել ուտել։ Հիմա որ ասում եմ, ընկերներս ծիծաղում են ինձ վրա, ասում ժամանակ չի եղել ուտելու, ես անընդհատ այստեղ այնտեղ, Պաստաները ճաշակած կլինեք։ Պաստան մի անգամ փորձել եմ, բախտ վիճակվեց, շատ հոգնած էի։ Որոշեցի ընդմիջել, ինչ խոսք գերազանց էր։ Դե զբոսաշրջիկներն էլ իրենց ոնց որ արժե համակարգով էլ տարբերվում է, նայած թե մարդ ինչա ուզում ստանա, տվյալ երկիր այցելելուց։ Կոնկրետ ինձ հետաքրքիր է տվյալ երկրի մշակույթը, միաձուլումը իրանց առօրյային, որպեսզի հասկանալ երկիրը ճանաչելու համար դեռ բավական չի այնտեղի պիցցան եւ, չգիտեմ, պաստան փորձելը կամ գնալ Կոլիզեի մոտ նկարվելը, մի քիչ պետքա նաեւ
Այնպես օրը դասավորել, որ կարողանաս մտնել ինչ-որ չափով իրենց առօրյայի մեջ, թեկուզ տրանսպորտով երթև եկելը, մետրոյից օգտվելը, հա, իրանք միգուցե սենց մինիմալ բաներ են, բայց այնքան քեզ կապում ա տվյալ երկրի առօրյայի հետ, որ դու արդյանում ես գնում ես այդ մետրոյի տոմսը առնում ես, սիրուն մյուսների հետ, ոնց որ իրենց երկրի բնակչության հետ արդեն միաձուլվում ես այդ եռուզեռին երկրի։ Չգիտեմ, ես այդպես եմ սիրում ճամփորդել։ Մարդիկ Հեշտ կան էր, սիրում բայց են իրենց զուտ տաքսիով, Հա, տաքսիով չեք զբոսնելը քաղաքներում։ Չէ, միայն ես օգտվել եմ իրենց տրանսպորտային միջոցներից, ճիշտ է Հռոմում կենտրոնում էի բնակվում, ամեն ինչ շատ հասանելի էր, մոտիկ էր տեսարժան վայրերը, միայն Վատիկան եմ ոտքով գնացել, բայց էլի շատ հաճելի էր, այնքան բան կար այդ ընթացքում տեսնելու, որ այդ ճանապարհը ընդհանրապես չեմ զգացել երկարությունը։ Ուղղակի արդեն այնքան հոգնած էի, որ արդեն թանգարանում շատ ժամանակ չկարողացա անցկացնել։ Բայց ոնց որ տուրով չէիք, չէ՞ գնացել, մենակ էիք գնացել։ Չէ, տուրով չէի գնացել, հա, ճիշտն ասած մի քիչ այդ տուրային ճամփորդություններից ես հոգնում եմ, որտեղ շատ խիտ է իրանց գրաֆիկը կազմված։ Ես սիրում եմ այսպես ես ինքս ինձանով, որ գնամ տեսնեմ, թեկուզ սխալվեմ ինչ որտեղ, հա, դա էլ արդեն փորձառություն է ձեռք բերում, հիշողություն է մնում, որը հիմա հիշում եմ ճիշտ է այդ պահին սենց լարված էի բան, բայց հիմա որ հիշում եմ, սենց ժպիտ է գալիս դեմքից, որովհետև ամեն դեպքում մեծ համարձակություն է պետք, որ մենակով օտար երկրում, ասենք, եսիմ որոշես ճամփորդես ու ինչ որ տեղ այցելես, եսիմ, չէ՞։ Իրականում, հա, իմ հետևորդները բոլորը դա էին գրում, որ վայ Աննա ջան, ոնց եք այդպես արագ ադապտացվում, էլի նոր երկրի, նոր միջավայր ու մենակ ոչ մի օգնող չկար։ Կոնկրետ Հռոմում լիովին մենակ էի։ Դեռ Իսպանիայում ունեի իմ բլոգի ադմինական կազմից ունեի ընկերուհի, ով այնտեղ ինձ դիմավորեց եւ այլն, բայց ամեն դեպքում էլի օրվա մեծամասնությունը մենակ եմ անցկացրել։ Չգիտեմ, հա, ես երևի թե այն մարդկանցից եմ, ով սիրում է մենակ ճամփորդել, որտեվ դա ուրիշ հաճույք է, հա, դա պետքա, չգիտեմ, ամեն մարդ, որ այսպես ասեմ, երևի չհասկանան, բայց երբ որ մարդ մի անգամ ինքնուրույն գնում է ճամփորդության, թեկուզ այդ սխալվելը, թեկուզ ինչ որ տեղանք հայտնաբերել է ինքը իրանով, հա, լրիվ ուրիշ էմոցիաներ են, քան երբ որ ցած պատրաստի տանում իջացնում են այստեղ, հետո պատրաստի վերցնում տանում իջացնում են ուրիշ տեղ, այդպես մի քիչ ինձ համար անհետաքրքիր է, դրա համար չեմ օգտվում տուրիստական ընկերություններից։ Դե երևի սկզբի համար, որ արդեն տուրիստականից օգտվել եք, մոտավորապես այն որ արդեն գիտեք ինչը ոնց պիտի լինի, դրա համար արդեն մենակությունը ուրիշ վայելք է տալիս։ Տուրիստականից օգտվում եմ, հա, իհարկե, տուրիստականից օգտվում եմ հիմնականում այն ուղղությունների ժամանակ, որտեղ որ ինքնուրույն, օրինակ, չես կարող, հա, այդ ամեն ինչը կազմակերպել, որտեղ տուրիստականներին եւ արժեքով ավելի մատչելի տրվում, օրինակ Եգիպտոսի, Դուբայի, Աբու Դաբի ուղղությունները, հա, ինքնուրույն չես կարող այդ ամեն ինչը ոնց որ ձեռք բերել, իսկ Եվրոպան բացի օրինակ վիզայից, եթե վիզան կա, մնացածը շատ հասանելի է, թե բուքինգով եւ թե բազմապիսի կայքեր կան, որտեղից կարող ենք հեշտությամբ օգտվել եւ ավելի մատչելի, հա, եւ ավելի մատչելի է։ Բայց ամեն դեպքում վախեր ունեիք, չէ՞, որ մենակ եք։ Վախեր ունեի մինչեւ գնալս, հա, իրականում, հա, որտեվ ընդհանրապես գաղափար չունեի որտեղ եմ, անցած տարի էլի մենակ գնացի Միլան, Միլանից պետքա գնայի Բարսելոն ու այնպես ստացվեց, որ նոյեմբերի 3-ին էր թռիչքս ու հենց 3-ին էլ պետք է թռնեի Բարսելոն։ Դա մի ուրիշ պատմություն ստացվեց։ Մեկնում եմ Միլան, որտեղից պետքա արդեն շարունակություն լինի թռիչքը դեպի Բարսելոն։ Դե մոտենում եմ ռեգիստրացիային այդ որ պետք է արդեն անցնեմ ու ընդունող աղջիկը ասում է որ ես
տոմս չունեմ հաջորդ թռիչքի համար, սենց խառնվում եմ իրար, հետո ես այդպես լավ լեզվի էլ չեմ տիրապետում, այսինքն իմ երկրորդ լեզուն ռուսերենն է, որին որ լավ տիրապետում եմ, բայց Եվրոպայում էլ ինչ ռուսերեն, հիմնականում կամ անգլերեն են խոսում, կամ իրենց լեզվով են քեզ պատասխանում։ Խառնվում եմ իրար, որ ոնց տոմս չունեմ բան, եւ դուրս է գալիս այնպես, որ մենք սխալ ենք տոմսը գնաց լինում։ Հա։ Քանի որ ես մեկնում եմ նոյեմբերի 3-ին երեկոյան Հայաստանից դեպի Միլան, այնտեղ արդեն օրը փոխված է լինում եւ մենք շարունակությունը նորից առել ենք նոյեմբերի 3-ով։ Հիմա այդպես բարձում է, որ ես պետք է ամբողջ օրը մնամ, ամբողջ գիշեր պետք է անցկացնեմ այրոպորտում, մոտակա թռիչքը հաջորդ օրը ցերեկը ժամը 4-ին է Բարսելոն։ Դա ամբողջ գիշեր մի կերպ անցկացրեցի օդանավակայանում, հա, իմ համար շատ զարմանալի էր այդ փաստը, որ իրենց մոտ օդանավակայաններում ուշ ժամի ոչինչ չի աշխատում, այսինքն բոլոր սննդի կետերը եւ խանութները եւ ամեն ինչ լրիվ փակ է լինում։ Մեր մոտ աշխատում է Զվարթնոցում։ Դե մեր մոտ գոնե սրճարանները աշխատում են, կարողանում ես օգտվել թեկուզ տաք, թեյ, սուրճ եւ այլն, այնտեղ ամբողջովին փակ էր, կոպիտ ասած մնացել էի դուրսը ուղակի տանիքի տակ։ Դե այլ տարբերակ չկար, պետք էր քնել, հանգստանալ, որտեվ երկար ճանապարհ է լինելու, առավոտյան էլ արդեն հարցերի ոնց կլիներ։ Մի կերպ լուսացրեցի, արդեն նախաճաշ եւ այլն, եկավ արդեն հաջորդ թռիչքի ժամը, որ պետքա մոտենանք, որ նորից ռեգիստրացիա եւ այլն, այստեղ էլ արդեն ուրիշ խնդիր առաջացավ։ Մի քիչ այդ գնալը շատ ասենց պատմություններով, արկածներով ստացվեց, արդեն այդ օրերին, չգիտեմ, կհիշեք թե չէ, Իսպանիայում ջրհեղեղների սեզոն էր, դրանից մեկ ամիս առաջ Վալենսիան էր ամբողջովին ջրի տակ, հետո արդեն հենց այդ օրը Բարսելոնում ուժեղ անձրև էր եղել ու ամբողջ օդանավակայանը ջրի մեջ էր հայտնվել ու բոլոր թռիչքները հետաձգվեցին։ Մերը նույնպես, մեր թռիչքը եւս, որ մոտեցել եմ, ասում են, ձեր թռիչքը հետաձգվել, ասում եմ, ոնց հետաձգվել է, բա հա, ձեր թռիչքը տեղափոխվում է անորոշ ժամանակով, որտեղ չգիտենք, էլի, ջրհեղեղերի կլինի, չի լինի, օդանավակայանը ինչ վիճակում կլինի, որտեղ ինքնաթիռներ չեն կարա տեղ, ասենք, մարդիկ գնում էին, մեզանից առաջ ովքեր գնացել են, այդ ջրի մեջով են անցել, էլի ամբողջովին։ Այսինքն լավ ա եղել այն նախորդ օրը որ չի ստացվել, որ գնաք, թե չէ դուք էլ երևի կմնայիք ջրի տակ։ Հա, որտեվ այդ գնացած ինքնաթիռները իրենք բոլորը պտտվել նորից հետ են եկել Միլան։ Այսինքն եթե ես գնայի էլ ամեն դեպքում նորից պտտվելու էի, հետ գայի Միլան ու նորից ամեն դեպքում այդ ամեն ինչի մեջով անցնելու էի։ Ու այդպես այդ ամեն ինչը իմ հետ անցնում է նաև իմ հետևորդները, որտեղ ես այդ ժամ առ ժամ կիսվում եմ իրենց հետ ստորիներով, բոլոր շունչները պահած սպասում են թե ինչ է լինելու։ Ամա երբ է հասնում։ Հա, բոլորը անհանգստացած, ես սենց ուրախ իմ համար, բայց ասում ինչ լավ, մի օր Միլանում կանցկացնեմ, ոնց որ չէի նախատեսել, ամեն դեպքում կանցկացնեմ այստեղ։ Դե իրենց կողմից արդեն եղավ փոխհատուցում, հյուրանոց եւ այլն բոլոր հյուրերին տարան, տեղավորեցին, շատ բարձր մակարդակի, ինչը որ շատ հաճելի էր իհարկե։ Դե քանի որ ամբողջ գիշեր էլ օդանավակայանում դեգերած մարդ էի, չէ։ Այլ աչքից ոչինչ չէր գալիս, էլ ոչ Միլանն էի ուզում տեսնել, ոչ մի բան։ Ես այդպես մնացի հյուրանոցում, հանգստացա։ Դե արդեն հաջորդ օրը ասացին, որ նորմալ է օդանավակայանը Բարսելոնայի եւ բոլոր թռիչքները արդեն վերականգնվել են։ Այդպես, ոնց որ այդ մի օրն էլ անցկացրեցի, հա, արդեն ամսի 5-ին հասնում եմ Բարսելոն, բայց բավականին արդեն ուշ ժամի էր, էլի թռիչքը։ Դա էլ Բարսելոնի պատմությունը, որ հիմա այս անգամ որ պետքա գնայի ճամփորդության, բոլորը շունչները պահած սպասում էին հա, մի նմանատիպ բան էլի հետս տեղի չունենա, որտեղ չգիտեմ ինչի ամեն անգամ ինչ որ մի բան լինում է։
Իսկ լեզվական խնդիրները, որ անգլերենի պահով կար, էտել չէր, օրինակ դժվարություն առաջացնում, թե հենց Google Translate-ով պահի տակ արագ կողմնորոշվում էիք։ Տեսեք, ես երևի մի քիչ տեսակի հարց է, եթե ինձ ինչ-որ մի բան պետք է, ես ցանկացած լեզու Հասնում եմ։ կօգտագործեմ, ցանկացած լեզու, ցանկացած ժեստ, չգիտեմ, ցանկացած տարբերակ, հա, ինձ անհրաժեշտ ինչ-որ բան հասկացնելու համար եւ ստանալու համար, այնպես չի, որ զրոյական մակարդակի անգլերենը, հասկանում եմ ես իրանք ինչ են խոսում, բավականին ու միջին մակարդակ կարողանում եմ իրենց հետ շփվել, հասկացնել ինչ եմ ես ուզում եւ այլն, բայց որ ասեմ այդպես լիարժեք տիրապետում, սուտ կլինի։ Ամեն դեպքում, որ մի քիչ սկսում են արագ խոսելը, արդեն ուրեմն պիտի Քարտվում եք երկար իրար։ մտածում, էլի։ Հա, մի հատ հայերենով, հետո անգլերենով։ Այդպես։ Իսկ այդքան ճամփորդությունների ընթացքում հայերի հանդիպում էիք ընդհանրապես, որ միգուցե ինչ-որ պահի ձեզ ձեռ բռնեին կամ օգնեին, թե ամեն դեպքում մեկը օտար Վայ, երջացիներն էին ձեռ բռնում, օգնում, հասնում չէ, իրականում դե քանի որ իմ հետևորդները գրեթե բոլոր աշխարհի կետերից են, տարբեր անկյուններում են։ երկրներից են, Ահա։ շատ-շատ, հա, շատ-շատ առաջարկներ են գրել, որ գնամ, իրենց հյուրընկալեմ, իրենք կան, ինձ ման տան եւ այլն, ինչ որ տեղեր միասին այցելենք, ինչը շատ-շատ շոյված էի դրա համար, ինչ խոսք։ Հետո ես իմ մեջում նախքան մեկնել Հռոմ գրառում էի կատարել, թե Կոլիզեի թանգարան որ ժամին կարելի է այցելել, որպեսզի շատ համ շոկ չլինի, համ կարողանամ նորմալ տեսնել, նկարվել եւ այլն։ Եվ այդ գրառումս չգիտեմ ոնց հայտնվում է ակտուալնի այդ առաջարկող գրառումների մեջ եւ շատ մարդկանց էջերում է բերում ու հիմնականում ովքեր որ Հռոմում են բնակվում, իրանց մոտ է գնացել գրառումը։ Եվ շատ-շատ հայրենակիցներ այնտեղից գրեցին, որ սիրով կօգնեն, եթե ինչ-որ բանի կարիք լինի անպայման դիմեմ։ Մի քանիսի հետ ընկերացել ենք, պայմանավորվել ենք հաջորդ ճամփորդությանը անպայման հանդիպել Հռոմում։ Այդպես, չգիտեմ, սոցկայքերը այդպիսի հրաշքներ են գործում, իրականում Հա, մարդիկ միջոց։ միշտ բացասական են, հա, արտահայտվում, բայց երևի մարդու տեսակից էլ է, մարդ եթե վատն է ուզում տեսնի, միշտ վատը կտեսնի, բայց Հա։ իմ դեպքում, չգիտեմ, միշտ լավ մարդկանց եմ հանդիպել ու շնորհակալ եմ նրանց օգնություն առաջարկելու համար, իսկ Իսպանիայում արդեն հետևորդներս եկան, միասին զբոսնեցինք, ինձ տարան շատ սիրուն տեղեր, ցույց տվեցին, որ հաստատ ես մենակով չէի գտնի, որտեվ մի քիչ տեղացիների, էլի, ոնց որ կան Երևան, մենք ավելի լավ գիտենք, էլի, մեր տարածքը, բացի այդ Սակոծոկերը։ հիմնական, հա, հիմնական մշակութային կենտրոններից բացի, ոնց որ ավելի լավ ենք տիրապետում մեր քաղաքին, այդպես, շատ Այսինքն հաճելի Իսպանիա ստացվում։ մենակով գնալը դժվար կլինի։ Ասենք ես պահի վրա Դժվար չի լսանք ինչ-որ մեկը որոշի մենակով գնա, խնդիր կլինի։ չէի ասի, որովհետև իսպանացիները իրենք շատ, ինչպես կրկնեցի, ասացի, հա, հենց սկզբում իրենք շատ օգնող ազգ են, հայերի նման, հա, դե ամեն դեպքում մի քիչ այդ բասկերի երկիր եւ հայեր այդ Նման ենք երևի բնույթով։ գենետիկան գենետիկան, հա, կա մեր մեջ եւ ոնց որ նմանություն ունեն, իրանք շատ օգնող ազգ են, թեկուզ եթե լեզվական խնդիր է լինում, իրանք շատ արագ այդ translate-ի թարգմանության հարցը լուծում են եւ օգնում են։ Իրականում այդքան դժվար ցանկացած երկրում մենակ հայտնվելու դեպքում էլ, եթե կա այսպես ասեմ, ճիշտ կողմնորոշման հարց, հա, թեկուզ մեր երկրում էլ շատ մարդկանց եմ ճանաչում, որ այդ կողմնորոշման խնդիր ունեն։ Չեն հասկանում օրինակ որտեղից ոնց կազմակերպեն, միգուցե դա մի քիչ էլ ընտանեկան այդ վիճակից է, որ մաման, պապան, մեծ քուրիկը, Անփափուկություն են ապերը, տալիս։ հա, հետո արդեն ամուսինն են այդ բոլոր իրենց համար կազմակերպել են, մի քիչ այդ կոմֆորտ զոնայի հարցն է, որ մնացել են դրա մեջ։ Ես փոքրուց շատ ինքնուրույն երեխա եմ եղել, երևի այդ է հարցը, որ պապան ասում է քեզ որ երկիր տանեն գցեն, անապատից էլ Չես դուրս կորի։ կգաս։ Հիմա լրիվ այդ վիճակն է։
Իսկ ընդհանուր սպասարկման մակարդակը ոնց էր Եվրոպայում, ասենք, հյուրանոց, ռեստորան։ Սպասարկումը այսպես է, դա հյուրանոցները հիմնականում, օրինակ Հռոմի հյուրանոցից այդքան գոհ չէի, որովհետև լրիվ այլ նկարներ, լրիվ այլ իրականություն, մի քիչ շատ ավելի հին վիճակ էր իտալական ոճի, հա, բայց քանի որ շատ քիչ ժամանակով էի այնտեղ, ոնց որ չուզեցա ժամանակս ծախսել նոր հյուրանոցի փնտրտուքների եւ տեղափոխման համար, որ հարմարվեցի ու քանի որ ժամանակս էլ ամբողջը դրսում էր, միայն մենակ պետքա գայի քնեի լողանայի նորից դուրս գայի, դրա պատճառով չուզեցա ինչ որ խոսակցությունների մեջ ընկնել։ Սպասարկումը այսպես է, Իտալիայում էլ, թեկուզ Իսպանիայում էլ ամեն դեպքում Հայաստանին չի հասնի երբեք, ոչ մի եվրոպական երկիր Հայաստանի սպասարկումը չունի, որտեղ մեր մոտ սպասարկումը շատ բարձր մակարդակի վրա է, թե մոտեցումը մատուցողների, թե սնունդի մատուցումը, թե ընդունելությունը, հա, այդ ամեն ինչը ես միշտ համեմատական կարգերի համեմատության մեջ եմ դնում։ Ամեն դեպքում ու միշտ ասում եմ, վայ, ասում եմ Հայաստանի սպասարկումը ուրիշ է, ամեն անգամ ամենտեղ նստելուց ասում եմ, մեր մոտ ուրիշ է, ամեն դեպքում մեր մոտ ուրիշ է։ Իսկ այդքան ճամփորդվելու ընթացքում կա ինչ-որ բան, որ սենց նայում եք ու համեմատում եք, ասում եք, վայ, երանի այս բանը մեր Հայաստանում էլ սենց լիներ կամ գոնե 5-10 տարի հետո տեղափոխվի այս ամեն ինչը Հայաստան։ Չգիտեմ, կապ չունի։ Իրականում երևույթ կամ ինչ-որ մի հատ իրականում հա, շատ բան կար, որ կցանկանայի, որ Հայաստանում լիներ ու մեր առաջի բանը, որ կուզենայի, որ մեր բնակչությունը մարդիկ էլի ավելի թեթև ապրեին, որովհետև մեր մոտ անլուծելի հարց չկա իրականում, ցանկացած խնդիր լուծելի է։ Այո, շատ են սիրում դրամատիզացնել, հա, մի քիչ շատ է մեր ազգի մեջ այդ պաթոսը, շատ է։ Ցանկացած եվրոպական ու տաք երկրների մասին է խոսքը, չեմ համեմատում Գերմանիա եւ այլն, մի քիչ իրանք ավելի ծանր են, սենց սառը երկրների հետ չեմ ուզում համեմատել, բայց եթե համեմատենք Իսպանիայի եւ Իտալիայի բնակչության հետ, մեզ մոտ կոնկրետ մի քիչ ավելի էներգետիկ դաշտով մենք ավելի ծանր ենք, հա, ինչքան մենք հյուրընկալ ենք, ինչքան մենք մարդկանց հանդեպ բայրացկամ ենք, օգնում ենք եւ այլն, ամեն դեպքում երբ որ քայլում ես փողոցում անգամ միշտ սենց ունքերը կիտած, դժգոհ, զգում ես մտազբաղ են, այնտեղ թե ժպիտով սենց մարդիկ իրանք քայլում են, խոսում են եւ այլն, հա։ Ամեն դեպքում, օրինակ, ես որ համեմատում եմ մի քանի տարի առաջվա վիճակը ու հիմիկվա վիճակը, ահագին տարբերություն կա, չէ՞, մեր հիմիկվա հայերի դեմքի ժպիտը ու անցած տարիների պահվածքը, էլի, որ ասենք տենց շատ մտախոհ են, հոգնած են կամ բան, տարի ոնց որ զգանք, որ մարդիկ ավելի թեթև են ապրում, չէ՞։ Հա, տարի ավելի թեթև են, գիտեք, ես դա ինչի հետ եմ կապում, որ մոտ այս նախորդ 5 տարիների ընթացքում մեր երկրում շատ բազմապիսի արդեն ազգերի ոնց որ խոսք է սկսվել, հա, օտարերկրացի զբոսաշրջիկներ, տարբեր ազգեր են գալիս գնում, ինչը ինձ շատ է ուրախացնում ու դա ազդում է արդեն մեր երկրի նաև այդ ընդհանուր մթնոլորտի վրա, էլի, որտեղ մարդիկ շատերին հա հնարավորություն չունեն երկրից դուրս գնալու եւ գալու, բայց երբ որ իրանք ընդունում են արդեն օտարերկրացի հյուրերի շատ եւ տեսնում են եւ այլն եւ թեկուզ սպասարկման ոլորտում այդ շփումը լինում է իրանց հետ, արդեն ավելի մարդկանց մոտեցումն էլ է փոխվում, ինչը ինձ իհարկե շատ ուրախացնում է։ Չգիտեմ, ճիշտ եք, հիմա այս վերջի տարիներին, այո, քաղաքում զբոսնելիս արդեն այդ մռայլ իրավիճակը չկա, քան օրինակ տենց մի 5 կամ ավելի 10 տարի առաջ ընդհանրապես չխոսեմ, որ մի հատ օտարերկրացի մոտենում էր, ասես մունատ դեմքով։
Բացի այդ այն որ թեկուզ բլոգերները, թեկուզ մեկը հենց դուք ասենք, ամեն մեկը իր տեղում որ լինի ու ցույց տա, որ ասենք, հա, ճիշտ է, դուք ոնց որ ձեր խնդիրները ունեք, բայց մենք ոնց որ տեսեք ճամփորդում ենք, այնպես չի որ դուք խնդիրներ չունեք կամ մի ուրիշը որ ճամփորդում է, ժպտում է, ծիծաղում է, ինքը խնդիրներ չունի։ Ոնց որ ամեն մեկը իր հերթին փորձում է ցույց տա, որ հա, կան եւ դրական բաներ եւ բացասական, բայց ոնց որ ֆիքսվում ենք դրականի վրա, ժպտանք, առաջ անցնենք, եսիմ, փորձենք դրանք ոնց որ մինիմալ բաներն են, որ փորձում ենք դրանով գոնե փոխենք մեր երկրի դրությունը, միգուցե ինչ որ բան փոխվի ընթացքում դեպի ավելի լավը։ Տեսեք, մի քիչ առաջ ասացիք, որ այնտեղ սպասարկման հետ կապված, որ ասում եք, որ Հայաստանում սպասարկումը շատ լավ է ու անդադ համեմատում եք, ասում ենք ամեն դեպքում Հայաստանում շատ լավ է սպասարկումը, նման չի Եվրոպայի երկրների սպասարկմանը։ Կա ուրիշ բան, որ էլի հանդիպում է ձեզ երկրներում ձեր ճամփորդած ու ձեր մտքի մեջ ասում եք, չէ, էլի Հայաստանում ամեն դեպքում այս բանը ավելի լավ է, քան թե այստեղ, երբ կլինի հասնեմ ես Երևան ու չտենամ այդ երևույթը։ Իրականում կան նման երևույթ կամ երևույթներ, այսպես ասած, նու առաջի բանը, որ ինձ ընդհանրապես հաճելի չի, դա հենց գենդերային այդ միասեռ սակվածների, միգուցե շատ պահպանողական եմ, թող ինձ ներեն բոլոր այն հետևորդները, ովքեր դեմ կլինեն իմ ասածին, բայց ես շատ ուրախ եմ, որ Հայաստանում դեռևս այդ մակարդակի չի ու իրանք այդքան ազատ չեն կարողանում իրենց ցուցաբերել դրսում, հա, կոնկրետ ու հենց ոնց որ ինադով միշտ գալիս իմ կողքն էին հայտնվում լողավին։ Ես ամեն անգամ ստորի անում ասում եմ ինչի ասենց, էլի, ինչից եմ որ հա իսկապես, ինչից փախնում ես գլխիդ է գալիս։ Ես դեմ եմ այդ ամեն ինչին ու դա ինձ հաճելի չի։ Հիմա կլինեն մարդիկ, որ կասեն, հա դե քո ինչ այդ մարդկանց կյանքն է, ամեն դեպքում, չգիտեմ, Հայաստանում ես չեմ ուզենա, որ իմ բալիկները, հա, հետագայում նման տեսարանների ականատես լինեն։ Երկրորդը իհարկե արդեն ջրի հարցն է։ Ինձ թվում է բոլոր ճամփորդող մարդիկ կհասկանան, հա, որ այնտեղ չկա մաքուր ջուր, հա, ասվածը, որ գնանք հենց այսպես ծորակը բացենք եւ խմենք, ամեն ինչ առնովի է, շշերով է եւ իհարկե մեր սիրելի ցայտաղբյուրները, որ հանդիպում են Երևանի ցանկացած փոքրիկ անկյունում, շենքում, բակում, դա եւս չկար, ինչը որ շատ այդ պակասը կա, որտեղ որպես զբոսաշրջիկ քեզ անընդհատ հարմար չի լինում այդ շշերով, ծանր, հետդ պտտվել եւ այլն, այն որ ուզում ես միտեղ կանգնել, այդ սառը ջուրը խմել ու այդտեղ իհարկե Երևանը անպատճառ գալիս է աչքիդ առաջ ու ասում ես Երանի այդ ցայտաղբյուրներից ստեղ է լիներ, էլի։ Համեմատելու հետ կապված, հա, ինչ կուզեի այստեղ լիներ, կուզեի լիներ այստեղ իրենց տրանսպորտային որակը, այդ գնացքները եւ այլն, որ շատ հարմարավետ, այսինքն ցանկացած ուղղություն իրենք ունեն, շատ հաճելի է իհարկե այդպես երթևեկելը։ Մնացածում քարտով, բայց տրանսպորտը թե QR-ով։ Այնտեղ ամեն ինչ, չէ, այնտեղ ամեն ինչ քարտով է, այնպես ինչպես մեզ մոտ։ Ես հայաստանյան իմ բանկային քարտով այնտեղ կարողանում էի տրանսպորտից օգտվել շատ հեշտությամբ։ Այսինքն նույն սիստեմն է աշխատում Հայաստանի հետ։ Դա էլ արդեն խոսում է նրա մասին, որ մենք քայլ առ քայլ կարծես թե գնում ենք ավելի ցիվիլիզացիա։ Հա։ Ուրախացում եմ։ Եվրոպայի մարդը գա Հայաստան, ինքն էլ է հանգիստ արդեն կօգտվի մեր ինքը ոչ մի խնդիր չունենա Հայաստանում, որտեվ թե ավտոբուսները եւ թե այլն, այսինքն ինքը չի մտածի գնա կոպեկ գտնի, որ այդ կոպեկը տա, մի հատ էլ կոպեկները սովորի, որը ինչն է, հա, այսինքն այդ առումով, այո, մենք արդեն ավելի միջազգային հարթակի ենք գնում, ինչը որ ուրախալի է։ Շատ, Իսկ որ ճամփորդում եք մի քանի օրով բացակայում եք, ինչն է որ կարոտում եք ու ասում եք վայ շատ դե հա ընտանիքի անդամներից բացի, տնից, մեր տաքուկ անկյունից բացի, որ կարոտում եք, ջուրը իմացանք։
Այ, ճիշտն ասած, իմ ամենասիրելի ուտեստը դա հայկական թփով տոլման է եւ խորովածը։ Բոլորը գիտեն, եթե անգամ ես 2 օրով երկրից բացակայում եմ, արդեն մայրիկս գիտի, որ եթե ես վերադառնում եմ, պետքա տանը պատրաստ լինի թփով տոլմա եւ արդեն հաջորդ օրը հայկական խորովածը։ Միայն այդպես, նու ուտելիքի առումով այդ տարբերակով եմ կարողանում կարոտը սառնել մեր երկրից, ոնց որ այդ հայկական այդ ամեն ինչը ինձ համար ամփոփված լինի կոնկրետ այդ ուտելիքի մեջ, չեմ կարա բացատրեմ ինչի։ Ինձ թվում է կհասկանան ինձ լավ ուտել սիրող իմ հայրենակիցները։ Եվ ես չգիտեմ, կարոտում եմ Երևանի ամեն քար, ամեն ծառ, ամեն եղել է որ երկար ժամանակով բացակայել եմ, մոտ 6 ամիս ապրել եմ Գերմանիայում, դե իհարկե չեմ կարող համեմատել, որտեվ տարբեր մարդիկ, տարբեր միջավայր, սառը, ցուրտ երկիր ու եկել եմ Հայաստան շատ կարոտաց։ Ես ամբողջ օրը ամեն օր իջնում էի Երևան, ժամերով պտտվում էի, պապան ասում էր հերիք, չի չարար կարոտը, ասում չէ պապա, հələ չեմ առել։ Այդպես չեմ կարող բացատրել։ Մի անհավանական ձգողական ուժ ունի մեր երկիրը, մեր քաղաքը։ Ասում եմ, միգուցե նախքան Գերմանիա գնալը միշտ մտածում էի, ասում էի, «Всё, ես գնալու եմ ու էլ երբեք հետ չեմ գալու»։ 3 ամիս անց արդեն էլ չեք իմանում, հա, 3 ամիս ընդամենը, ու դա ավելի շատ ընտանիքի հետ կապը չի, դա հենց երկրիդ հետ է, օդը, չգիտեմ, չեմ կարա բացատրեմ, մի հատ ինչ-որ մոգական մի բան է կապում, որ ես անընդհատ կարոտում եմ որոշ ժամանակ անց, թեկուզ ինչքան էլ լավ լինի, ինչքան էլ ծովը սիրեմ, արևը սիրեմ, ցանկացած հա օտարերկրյա Գերմանիայի կարգապահությունը, հա, եւ այլն, բայց մեր երկրի ջերմությունը, էներգետիկան լրիվ ուրիշ է։ Դե մեր արյունը ոնց որ էստեղ է, էլի, արյունը իր բանով Հա, արյան կանչ, որ ասում է, հա, իհարկե։ Հետո հանգստությունը, դու քո երկրում ավելի հանգիստ ես, ավելի ապահովության զգացողությունը ճիշտ այնտեղ էլ ցանկացած տեղ, ցանկացած ոստիկանի մոտենաս, շատ արագ քո հարցը կլուծեն եւ այլն, բայց այն որ դու քո երկրում ես, քո լեզվով ես խոսում, քո հայրենակիցներից, չգիտեմ, կարողա 10-ից 5-ը մոտենա քեզ օգնություն ցուցաբերի, այդ արդեն շատ մեծ բան է նշանակում, էլի, դրսում մի քիչ անտարբեր են այդ առումով։ Անտարբերությունը իրանց մեջ կա, էլի, ամեն դեպքում սառը ժողովուրդ են։ Իսկ Գերմանիայում հա, ցուրտ եղանակը եթե դնենք մի կողմ, դուք էլ արև սիրող մարդ եք, բայց հեշտ չի այնտեղ ապրելը, այդ կարգապահությունը ինձ թվում է շատ մեծ բան է, էլի, որ կյանքը թեթև լինի, որ չանհանգստանաս, ասենք, քայլեցիր ու Իրականում, հա, իրենք շատ կարգապահ, ցանկացած եվրոպացի, իրենք շատ կարգապահ են, որտեղ հենց փոքրուց իրենց մոտ այդ կանոնակարգը կա, չգիտեմ, թեկուզ կարմիրի տակով չանցնելը, հա, կամ մեքենայի մեջ ամրագոտիով լինելը, պարտադիր, կապ չունի քանի հոգի է նստած, բոլորը ամրագոտիով են։ Ես երբ որ վերադարձել էի Գերմանիայից, այստեղ էլ հենց նստում էի տաքսի, ամրագոտի էի գցում ու բոլորը սենց խետ հայացքով վրաս էին նայում, դե հիմա ասում է, քուրիկ ջան, ինչի ես ամրագոտի գցում, դա արի բացատրի, որ դա իմ ապահովության համար է, էլի, այնպես էլ չի, որ այստեղ տենց վարորդները իդեալական վարում են, կամ հիմիկվա մեր երթևեկությունը լավ վիճակում է գտնվում։ Գիտեմ, շատ հարցեր կան, որ հա, իրենց մոտ այդ կարգապահությունը առաջնային է։ Շատ կուզենայի, որ մեզ մոտ էլ Հա, շատ կուզենայի, որ մեզ մոտ էլ այդ կարգապահությունը լիներ, նու փորձում են այստեղ, հա, տանել դրան, իհարկե կան մարդիկ, ովքեր սովոր չեն ուզում, դեմ են այդ ամեն ինչին, բայց կարծում եմ ավելի գրագետ մասան, ովքեր որ ցանկանում են ավելի հեշտացնել կյանքը, ավելի ոնց որ ցիվիլ
վիճակում իրենց երեխաները մեծանան եւ այլն, ամեն դեպքում կհանգեն դրան ու կընդունեն այդ ամեն ինչը։ Ճիշտ է դա։ Ու Դե ժամանակի կօգտագործենք ի ընթացքում այն վերջո։ դեմ մարդիկ էլ են ամեն դեպքում փոխվում, Հա, որովհետև մի քիչ իհարկե։ մեր մեջ կա, չէ, որ դե որ մեկը մի նոր բան է ասում, առաջինը մտածում ենք ոնց հակադարձենք, ոչ թե մտածենք, որ ինչ լավ բան է ասում, հələ տեսնենք սրա լավ կողմը որն է, միանգամից հակադարձեն, հետո մեկ է ժամանակի ընթացքում նայում են, տենում են, բայց չէ, լավ բան են ասել, լավ բան են որոշել, նույն էս տրանսպորտը ասենք, տեսեք հիմա քարտերով ինչքան բողոքեցինք, հետո մեկ էլ Իրականում, հա, ասենք, բանը դուրս է գալիս, որ շատ էլ լավ բան է։ իրականում, հա, որովհետև չգիտեմ, ես կոնկրետ լավ փոփոխությունից դեռևս վատը չեմ տեսել ու միշտ կողմ եմ եղել դեպի ավելի նորին գնալը։ Եթե իհարկե դա չի ազդում իմ կրոնի, իմ մշակույթի, լեզվի կորցնելուն, հա, մնացած նոր բան, որը որ կօգնի մեր առօրյան ավելի թեթևացնել, ավելի sense կարգապահության գնալ, ավելի հեշտացնել այդ ամեն ընթացքը, ինչու՞ չէ, եւ պատրաստ ենք։ Լավ, իսկ ճամփորդությունների ընթացքում հասցնում եք լրիվ վայելել, հանգստանալ, ոնց որ կտրվեք, էլի առօրյայից, թե անընդհատ, օրինակ ես տեսա ճիշտ է, Իսպանիայում էիք, նեղից նկարներ էիք դնում, բայց արանքում ուրիշ գրառումներ էիք անում Հայաստանի հետ կապված, տարածում էիք, այնտեղ իրազեկման ինչ որ նյութեր կարծեմ, ոնց որ ասենք, բանո սոցցանցերում եք, իրական կյանքում էլ եք այդպես մեկա չեք կտրվում։ Չէ, որովհետև իմ հետևորդները կոնկրետ սովորել են իմ այդ անմիջական, հա, ես ոնց սոցհարթակում եմ, այդպես էլ իրական կյանքում եմ, ու գիտեն, որ ինչ որ ես ասում եմ, խոսում եմ, մատուցում եմ, դա հենց իրականություն է, ոչ մի բան չեմ չափազանցնում, ոչ մի բան չեմ ռոմանտիզացնում, ոչ մի բան այսպես ֆարթագույն ակնոցներով չեմ ներկայացնում, այսինքն այն ինչ որ կա, եթե մի բան դուրս գալիս է, ասում գալիս է, եթե չի գալիս, ինչու չի գալիս, ու արդեն մարդիկ իրենք թող հետևություն անեն, հա, որ այնպես չի, եթե Եվրոպա է, ամեն ինչ հեշտ է, կամ չգիտեմ, քիչ մտածում են, չէ, գիտեն, որ ուրիշ երկիր է, գումարը շատ է եւ այլն, բայց Հայաստանում, եթե համեմատենք օրինակ Հայաստանը եւ Իսպանիան, մեր սպառողական զամբյուղը գրեթե նույնն է։ Եվ աշխատավարձերի առումով եւ այնտեղ մի քիչ ավելի մատչելի է սնունդը եւ այլն։ Բայց այնտեղի կյանքի որակը ու այստեղի կյանքի որակը էլի։ Դե հա, չես համեմատի, իհարկե։ Չես համեմատի։ Ճամփորդությունից հետո վերադառնում եք Հայաստան ու հեշտ եք միանգամից մտնում արդեն ձեր առօրյային, միանգամից կողմնորոշվում, էս պիտի գնամ էս հանդիպումը, թե պիտի մի հատ ռեստարտ լինի նորից։ Իրականում ինձ կոնկրետ այս ճամփորդությունից հետո աշակերտների բանակ էր սպասվում, որտեվ թողել էի այդպես անավարտ դասընթացները եւ մեկնել էի ու պետք է շատ արագ մտնել աշխատանքային ռիթմի մեջ։ Այս անգամ այդքան շատ դժվարություն ինձ չեղավ վերադառնալ այս երևանյան իրականություն, որովհետև մոտ 18 օր մնացի Վալենսիայում եւ համակցել էի ծովային եւ քաղաքային հանգիստը, պես մի օր ծով, 2 օր քաղաքում զբոսանք, ոնց որ արդեն լիարժեք դարձել էի այնտեղի բնակիչ։ Ու տենց հանգիստ էներգետիկայով վերադարձել եմ Երևան, ոչ միշտ ապողականություն եւ այլն չէր մոտս, շատ հանգիստ էր, իրականում մի քիչ օդային տարբերությունն է տալիս, ինքնազգացողության հարցն է միշտ, որ մի քիչ ավելի դժվար է լինում սկզբնական շրջանում, բայց հոգեպես որ կեսը տնդեղ է մնում, բայց կեսն էլ ստեղ է ուզում, չգիտես ոնց կազմակերպես, որ ճիշտ ստացվի։ Հետո սկսում եք կարոտել, չէ, երևի, վայ, այս բանը կերա, ների ջուրը, ծովը, ծովափը։ Հա, ու տենց մոտ 1-2 ամիս գրեթե այդ հիշողություններով, տպավորություններով եմ ապրում, մինչև արդեն պլանավորում եմ հաջորդ ճամփորդությունը։ Հաջորդ ճամփորդությունը որտեղ եք պլանավորել։
Որ երկիր պետք է գնաք։ Հաջորդը արդեն մոտակա ժամանակահատվածում պլանավորում եմ արդեն ցուրտ երկրներ, որտեղ դիմացը արդեն ամանոր է, շատ Վիեննա, Պրահա եւ Զալցբուրգ իրենց ամանորյա տոնավաճառները մի հատ հեքիաթ հրաշք են, շատ կուզենամ այնտեղ լինել։ Ամանորի նախորեին դա էլ տեսնել, մասնակցել, ցույց տալ, ինչու՞ չէ նաև կսկսենք այդ ցուրտ երկրներից, իմ չսիրելի ցուրտ երկրներից։ Մենք էլ սիրով կհետևենք, որ նկարներով իմանանք ինչա կատարվում։ Ինչ խորհուրդ կտաք Աննա ջան, միգուցե հիմա ինչ որ մեկը որոշումա, որ պետք է ճամփորդի ու միայնակ, ոնց որ դուք եք որոշել, ինչ խորհուրդ կտաք իրեն, որ միգուցե իր մտքով չի անցնում այդ մի բանը, էդ էլ անի, որ լրիվ կազմ պատրաստ հանգիստ գնա վայելի իր ճամփորդությունը։ Ոյ, ճիշտն ասած, ես ցանկացած մարդու ցանկանում եմ հասնել գիտակցական այն մակարդակին, այն ինքնաբավությանը, որ վերջապես կայացնի որոշում միայնակ ճամփորդելու ու ձեռք բերելու թե փորձառությունը, թե այդ դրայվը զգալու, հա, այդ ամեն ինչը ինքնուրույն լինելու այդ ամենակարևորը, այդ ամեն ինչը ինքնուրույն կազմելու, ընթացքը վայելելու, չգիտեմ, ինձ ասում են չես ձանձրանում, ասում եմ ո՞նց ձանձրանամ, այնքան բան կա անելու, ո՞նց ձանձրանամ, էլի, կապ չունի որ մենակ ես, այնքան երբ որ դու ինքդ քո օրը պլանավորում ես ու ճիշտ ես պլանավորում, գիտես որ ոնց կազմակերպես, երբեք չես ձանձրանա։ Ինչ խորհուրդ կտամ անել, նախ չվախենալ այդ քայլը անելուց, ես հասկանում եմ, որ դա մի քիչ մարդկային տեսակի հարց է, մի քիչ չէ, բավականին մարդկային տեսակի հարց է, հա, որտեղ շատերը վախենում են, շատերը մտածում են, վայ, մենակ ես հաստատ չէի գնա, ասում էլի տենց, վայ, մանավանդ աղջիկ, վայ, մենակ աղջիկ ոնց գնաս, ման գաս, բա որ մի բան լինի, Անվար ասում ժողովուրդ ջան, այդ բա որ մի բան լինելը քո երկրում էլ կարա լինի։ Տենց որ լինի, ուրեմն տանից պետքա դուրս չգանք, հա, պետքա տանից դուրս չգանք, նստենք տան մեջ, սպասենք տենց կյանքներս անցնի անհետաքրքիր։ Ահա։ Չէ, չվախենալ, անպայման գնալ ճամփորդության, գոնե մեկ անգամ կյանքում միայնակ ճամփորդել պետք է։ Դա շատ է մարդուն փոխում։ Ես միշտ ասում եմ, ամեն ճամփորդությունից հետո ես գալիս եմ լրիվ այլ տեսակով, լրիվ այլ արժեհամակարգով, լրիվ այլ մոտեցմամբ աշխարհին, կյանքին, աշխատանքին, ամբողջովին սենց կյանքդ փոխվում է, շատ լրիվ ուրիշ ձև է դառնում։ Թերևս ամենակարևորը որ չվախենան, որտեվ շատերը ուզում են, բայց վախենում են։ Այդ քայլը, այդ չվախենալու քայլը անեն ու գնան իրենց երազանքի հետևից։ Իսկ մնացածը արդեն ընթացքում թե կդիմեն մասնագետների օգնությանը, թե տուրիստականների, թե չգիտեմ, եթե կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան իմ օգնությանը դիմեն, սիրով ես կարող եմ օգնել իրենց կայքերից եւ այլն։ Ունենք շատ լավ travel բլոգերներ Instagram-ում եւ այլն, որ կարող են միանալ իրենց էջերին, հետեւել, բազում ինֆորմացիաներ այնտեղ նաեւ կգտնեն։ Չգիտեմ, հիմա նենց ժամանակահատվածում ենք ապրում, որ ամեն ինչ մեզ հասանելի է սոցհարթակների միջոցով։ Մենք ամեն ինֆորմացիա կարողանում ենք ստանալ եւ ունենալ, կապ չունի, որ մենք հիմա Երևանում նստած միասին խոսում ենք, մենք կարող ենք մի րոպե հետո Հռոմի մասին ամբողջ ինֆորմացիան ունենալ էլի սոցհարթակի միջոցով։ Թերևս այսքան է։ Լավ, դե մեր նախագծի ֆորմատով վերջին հարցն եմ տալիս, ես նախադասությունը ասեմ, դուք շարունակեք։ Ես իմ անուշ Հայաստանի, ինչն եք սիրում։ Ես իմ անուշ Հայաստանի ամեն ինչն եմ սիրում, չէ, իրականում դա զգացողություն է ու ինձ թվում է այդ ասում են այն մարդիկ, ովքեր որ շատ են ճամփորդել, այսինքն եղել են տարբեր երկրներում եւ ունեն համեմատելու ինչ որ բան։ Օրինակ մեր երկրում ապրող շատ մարդկանց որ հարցնես, իրանք ովքեր որ երկրից դուրս չեն գնացել, հա, շատ մարդկանց եթե հարցնես, իրանք միգուցե չտեսնեն այդ քո երկրի առավելությունը, քո քաղաքի այդ ամեն ինչ, հա, թեկուզ սպասարկումը, հա,
Այն որ գնում են մի 5 րոպե ավել են սպասում, ու ասում են այսին սպասարկում է, ասում եմ ժողովուրդ, հələ դուք եկեք գնացեք մի հատ ուրիշ երկրում նստեք, որ կբերեն ուտելիքը կդնեն ձեր դիմաց առանց սպասքի, ու դու հələ պետքա մի ժամ է սպասես, որ մի հատ է սպասք բերեն, այդ ժամանակ նոր կփողոքեք։ Տենց հա, պիտի վատը միշտ հանդիպենք, հետո նոր գնահատենք, մեր լավ է, էլի։ Դե դրա համար, այո, երբ որ մարդ ունի համեմատական իր առջև, օրինակ չի եղել ոչ մի երկրում, իր երկրի այն ամենալավն էլ միգուցե իր աչքին չգա, որտեվ ինքը արդեն դրան սովոր է։ Հա, հետո տեսակի հարցել է, չէ՞, ամեն դեպքում։ Դե հա, միանշանակ տեսակի հարցել է, բայց երբ որ համեմատական են ունենում, արդեն լրիվ այլ կերպ են վերաբերվում այդ նույն հարցին։ Ու շատ լավ է, որ ասենք տարբեր երկրներ ճամփորդած մարդն է, հենց այդպես ասում էլի, որ ամեն ինչն եմ սիրում, որ այդքան բան տեսնելուց հետո մեկը գտնում է, որ Հայաստանի ամեն ինչն է լավ ու քաղցր։ Հա, իրականում, այսպես ասեմ, թե սնունդը, թե ճիշտ է, ամեն երկիր ունի իր ազգային, հա, ուտեստը եւ այլն, եւ խմիչքը, չգիտեմ, այդ ազգային ամեն ինչը, փորձում ես, իհարկե հաճելի ակինքին կարա լինի, որ ընդհանրապես դուրեկան չլինեն, բայց այդ նույն Ես միշտ ասում եմ, նույն պաստան եւ պիցան Հայաստանում շատ ավելի համեղ են պատրաստում, քան Իտալիայում։ Իրականում ես դա այդ միտքը ասեցի իրենց բնակիչների մոտ ու իրենք ասեցին, որ դուք որովհետև կենտրոնական սրճարաններից եք օգտվել, իսկ այնտեղ քանի որ հոսքը միշտ ավելի շատ է լինում, տուրիստները շատ են լինում, որակին ուշադրություն չեն դարձնում։ Իսկ իտալական լավ պիցա ուտելու համար պետք է գնալ Նեապոլ, օրինակ, որ հենց հենց պիցայի հայրենիքն է, հենց այնտեղից էլ ինքը ծագել է։ Ոնց որ, չգիտեմ, Հայաստանում հարիսան եւ այլն, հա։ Հա։ Հուսով եմ ամռանը արդեն Նեապոլում կլինեմ եւ կկիսվեմ նաեւ այդ տպավորություններով։ Անպայման նորից կկապնվենք, նորից կպատմեք մեզ ավելի հետաքրքիր ճամփորդությունների մասին։ Դե այսքանը, շնորհակալ ենք Աննա ջան, որ ժամանակ հատկացրեցիք, շատ հաճելի էր։ Նմանապես զգացված էի ձեզանից հրավերի առաջարկի համար, ու ինչպես հենց սկզբում նշեցի, իմ սիրելի թեման է, երբ էլի գտնեք անհրաժեշտ խոսել սիրով, անպայման սիրով կկիսվեմ։